Ինչ հետք է թողել քո անցյալ պարտները, սիրելին, քո հետ հարաբերություն։ Ինչպիսի հետք է նա թողել քո կյանքի վրա։ Հազար անցյալ կապի հետ, որ պարտները թողել են, տեսնենք ինչ հետք է թողել նա ձեր վրա։ Պատճառը։ Նայեք, թողել այն առաջի քարտը, սիրահարների քարտն է, վեցերորդ արքանը, որը որ միգուցե բավականին շատ եք սիրել նրան, հա, հաճույքներն եք կյանքի վայելել, որի համար խոսում է երկրորդ արքանը, իննի գագաթը եւ երկակի իրավիճակը միգուցե որը որ ձեր հարաբերություններում, հա, նա պետք է լիներ երկու անձանց միջև ընտրություն աններ, դա միգուցե եղել է նրա ընտրությունը, որ դուք այդպես էլ նրան չեք կարողացել մոռանալ։ Двойка жезлов, հա, հենց այդ մասին խոսում է եւ պատճառը ինչն է եղել։ Գաղտնի հանդիպումները եւ նա ընդհանրապես մտադրություն չի էլ ունեցել, Верховная жрица, հա, մտադրություն չի էլ ունեցել ձեզ հետ ինչ-որ ամուսնանալու եւ այլն։ Վեցերորդ արքանը, մեծ արքանը, վեց թվանշանը, որ նա տրվել է քեզ հետ միասին կրքերի, հա, իր հաճույքները քո հետ միասին վայելել եւ դա մեծ բիծ է եղել քեզ վրա։ Եվ միգուցե հիշողությունները գալիս, գնում են, հա, քեզ մոտ եւ ինչպես տղամարդու մոտ, սա կարող է լինել այնպես կնոջ մոտ։ Եվ միգուցե հետագայում ձեր պարտները տրվել է այլ կնոջ, հա, Верховная жрица-ին, տեսնում եք էկրանների շուրջ։ Եվ նա, դուք ոչ միակն եք եղել առաջինը, ոչ էլ վերջինը։ Այդ ինչ բիծ է թողել, որ այսպիսի մարդիկ սովորական մարդիկ չեն եւ դուք չեք էլ կարողացել մոռանալ այսպիսի անձին։